հինգշաբթի 8-փաթորը ստացել եմ բանավոր հանձնարարական ծանոթանալ եւ կիրակի օրը տեղակալիս հետ մեկնել եմ այնտեղ եւ ծանոթացել եմ առհասարակ այնտեղ եղած գույքին եւ հնարավորություններին։ Ուրեմն ասեմ, որ նախատեսված է եղել որպես հյուրանոց եւ առողջարան, կա այնտեղ հյուրանոցային մասնաշենք, որը փակի տակ է, կան 9 հատ քոթեջներ, հյուրանոցային երկհարկանի քոթեջներ, առաջի հարկում խոհանոց, անհանգույցներ, աշխատասենյակներ, հյուրասենյակ եւ երեք վերևի հարկերում ուրեմն 3 ննջասենյակներ, դրանք նույնպես փակի տակ են։ Եվ կա կենտրոնական մասնաշենքը եւ սպորտ համալիրը։ Կենտրոնական մասնաշենքի մի որոշ հատվածը եւ սպորտային համալիրը օգտագործվում է վարժարանի սաների կողմից, մնացած մասը նույնպես ուրեմն չի օգտագործվում։ Չի տրվել վարժարանին, թե վարժարանը չգիտի ինչ։ Ամբողջությամբ տրված է վարժարանին, տեսեք, վարժարանը հյուրանոցային ծառայություններ մատուցելու թեև իրավունք ունի, բայց հասկանում ենք, որ ճիշտ չէ եւ չի էլ կարողանում եւ չի էլ կարողանալու լավագույնս մատուցել այդպիսի ծառայություններ, ակնհայտ է, եւ ասում եմ, ինքս համոզվել եմ, տեսել եմ, կարող ենք յուրաքանչյուրը վեր կենալ գնալ, կարող ենք միասին գնալ տեսախցիկներով, տեսնել, որ այն ինչ որ ասում եմ, բացարձակ ճշմարտություն է։ Հիմա դուք առաջարկներիք պատրաստում, որ այդ հյուրանոցային հատվածը առանձնացվի, թե հյուրանոցային հատվածը առանձնացնել հնարավոր չէ։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչ ավելի լավ լուծում կարող է գտնվել։ Համենայն դեպս վարժարանը, վարժարանի գոյությանը ոչ մի բան չի կարող սպառնալ, եւ վարժարանը հասկանալի է, որ պետք է ապահովված լինի շատ լավ պայմաններով, բայց դա չի նշանակում, որ կարելի է այսպես դնել, չօգտագործել այդքան միլիոններ, որ ծախսվելա, եւ հիմա էլ պահպանության համար հսկայական գումարները հատկացվում, չօգտագործել այդ միջոցները, չօգտագործել այդ գույքը նպատակային, պետությունը դրանից որևէ շահույթ չստանա, դեռ մի բան էլ, ասում եմ, հսկայական գումարներ ծախսի եւ անունը դրվի, որ պատսպարվելով այն ինչ որ արվելա, շատ լավ բոլորը գիտեն, կառուցվում էր որպես ՊԵԿ-ի համար առողջարանային ուսումնական եւ այլ կենտրոն, հետո ապրիլյան պատերազմից հետո հաշվի առնելով այդ ֆոնը եւ ժողովրդի ցասումը, որ այսքան միլիոնավոր դոլարներ ծախսվելա, տրվելա այդ ժամանակ շատ վատ գույքային պայմաններ ունեցող վարժարանի եւ վերջ, որը գործում էր մինչեւ Դիլիջան տեղը, որը գործում էր Հալաբյան փողոցի ծայրամասում, Դավթաշենի անկյունում, եւ որը շատ վատ պայմաններ ուներ, եւ բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, որ պետք է լավ պայմաններով ապահովի վարժարանը, պետք է այո լողի հնարավորություններ էլ ունենան, բոլոր տեսակի հնարավորություններ պետք է ունենան, բայց դա չի նշանակում, որ չգիտեմ, մինչեւ 100 հոգի աշակերտ ունեցող վարժարանին պետք է տրված լինի 8 հեկտարանոց տարածք, հյուրանոց փակի տակ, քոթեջներ փակի տակ, եւ այդ 8 հեկտարի միայն մակրության ծախսերը 63 միլիոն դրամի, ուրեմն outsource-արված կազմակերպությանը տրված, որ 63 միլիոն դրամի մակրության ծախսերը տարեկան, այո։ Իսկ դուք հաշվարկներ ունեք այդ համալիրը ինչ գումարներ, ինչ եկամուտներ կարող է բերել պետությանը, եթե օրինակ որպես մասնավոր հյուրանոց օրինակ ծառայի։ Ոչ, ես արդեն ասացի, որ 5-7 ուրբաթորն եմ խնդրին ծանոթացել, եւ կիրակի օրը եղել եմ այնտեղ իմ աչքով ուղակի տեսնելու, եւ որևէ հաշվարկ չկա, նույնիսկ հստակ հաշվարկ չկա, թե ինչքան է ծախսվել։ Ես արդեն ասացի, որ 3 հատ քրեական գործ կա այդ շինարարության հետ կապված, հարուցված 3 քրեական գործ կա հարուցված, եւ ոչ մեկ չի կարող իմանալ հատկացված գումարներից որքանն է գրպանվել, որքանն է ծախսվել, եւ կամ հակառակը, որքան կողքից այլ գումարներ է ծախսվել, ասեմ, որ որոշ հատվածներ կան, որ մինչեւ վերջ չի ավարտված եղել, եւ պաշտպանության նախարարությունը թեև չի ընդունել, համենայն դեպս պնդել է, որ այդ շինարական կազմակերպությունները ավարտին հասցնեն, համապատասխան ուրեմն վերջին այդ դետալները շինարարության։ Պարոն Բաբյան, իսկ ինչ գաղափարներ կան ստեղծած իրավիճակի։ Տեսեք, ցանկացած ուրեմն գույք պետքա ըստ նշանակության, հիմա տվյալ դեպքում սա կառուցված է որպես հյուրանոց։ Հիմա երբ որ այսպես մանիպուլյացիաների են դիմում, ասում են զինվորը արժանի չի սրա եւ այլն եւ այլ, տեսեք, ըստ նպատակի չի տրված վարժարանը, հիմա նույն ձևով կարող է
բարձր առաստաղով մի հատ ֆուտբոլի դահլիճ վերցնենք, տանք մանկապարտեզ այնտեղ օգտագործենք եւ ասենք, ինչա մեր մանուկները արժանի չեն լավ պայմանների, իհարկե արժանի են, բայց դա չի նշանակում, որ ոչ նպատակային կառույցը պետք է վերցնել եւ տալ այլ կարիքներ, պահանջներ ունեցել։ Շատ, ուրեմն ես այնտեղ նկարների մեջ էլ դրել եմ բար, որպես բար նախատեսված տարածքը, փռում են դիմացը մատրասներ եւ անում են մարզական պարապմունքներ զինվորների համար, որովհետեւ հասկանալ վարժանը կարող է տեղափոխվի այլ տարածք դերմիներանցա։ Իհարկե պետք է վարժարանի համար պատրաստված լինի շատ բարեկարգ համապատասխան պայմաններով տարածք, որից հետո նոր վարժարանի համար ձեր առաջնահերթությունը այն է, որ վարժարանի համար ստեղծվի լավ նորմալ տարածք, համապատասխան, նոր մտածեք ինչ ճակատագրի կարժանանա այդ շուտը։ Այո, անկախ ամեն ինչից վարժարանի համար նախատեսվող տարածքը, որ դեռևս նախատեսված չէ, կարող է նախատեսվել, կարող է կառուցվել կամ վերակառուցվել, վերանորոգվել, անկախ այս գործարքի, ուրեմն Դիլիջանի այս կենտրոնի գործարքի հետ չկապվելով, որովհետև ժամանակային առումով կարող են չհանգնել, բայց ակնհայտ է, որ կոնկրետ սա ունի այլ նշանակություն, եւ վերադառնալով ձեր հարցին, ուղղակի ասեմ, որ թեև գնահատումներ արված չի, բայց մենք բաց եւ թափանցիկ գործելավոր ենք որթեգրել եւ բնականաբար ցանկացած նման ինչ որ մի գործարք կատարելու դեպքում դա լինելու է մրցութային, սակարկային, երբ որ խոսվում է օտարման մասին եւ նորից մանիպուլյացիաներ է արվում, թե այ ծախում են եւ այլն եւ այլն, տեսեք, այդ ամեն ինչը, այդ ֆոնը կա տարիներ շարունակ, որովհետեւ այո, ծախել են եւ այո, կերել են, բայց դա չի նշանակում, որ հիմա օրինակի համար այդ գործարքի արդյունքում կոնկրետ ես կամ որևէ մի պետական պաշտոնյա իրենց ֆինանսական կարողությունները փոփոխվելու է։ Սա ընդհանրապես առաջացված գումարները գործերը դեռ չի ավարտվել, հա, ներդրող կլինի, գնորդ կլինի, թե ամեն դեպքում գնորդը եւ առաջացած գործերը ավարտվեն, հետո նոր երաշխավորված լինի, որ խնդիրներ չի լինի եւ նոր գնումա։ Նախ ուզում եմ ընդգծել, որ երբ որ ասում ենք գործար, դա պարտադիր չի, որ նշանակի գնում, պարտադիր չի, որ լինի օտարում, արդյունավետ այլ գործարքներ նույնպես գոյություն ունեն։ Անձամբ ես օրինակի համար հակված եմ հավատարմագրային կառավարման մրցույթ անցկացնել, եւ եթե հյուրանոցի մասին է խոսքը, կլինի այս հյուրանոցը, կլինի Golden Palace-ը օրինակի համար, եթե կա արդեն իսկ պատրաստի հյուրանոց, որը աշխատող է, նոր չպետք է կառուցվի, կարող է տրվել հավատարմագրային կառավարման, դրվեն համապատասխան չափանիշներ, ենթադրենք այդ մրցույթին կարող են մասնակցել, ասենք 5 առնվազն 5 երկրում հյուրանոցային ցանցեր ունեցող, առնվազն տարեկան ենթադրենք 500,000 այցելու ունեցող հյուրանոցները, օրինակի համար եմ թվել հիմա ասում, եւ բոլոր ցանկացողները, բոլոր հայտնի բրենդները, եւ որոնք որ ցանկանան գան եւ մասնակցեն, ասենք 30 տարով, էլի օրինակի համար եմ ասում, ինչ որ միտի, մասնակցեն հավատարմագրային կառավարման մրցույթի, հաղթեն եւ ունենանք տվյալ դեպքում այդ հյուրանոցային ցանցի մի հյուրանոց Դիլիջանում կլինի, Ծաղկաձորում կլինի, թե որտեղ որ կլինի, եւ պետությունը ստանա իր տարեկան շահույթը։